Երեխեք, բարի երեկո, ես իմ հրապարակի մեջտեղն եմ, իմ նստարանի վրա, որա պապս կտակ ա ինձ տվել։ Հա, լսի, Յուրիկ, Շնուրիկ, Որիճիճվիկ։ Ես այնքան պիտի վրովդ վիդեո անեմ, այնքան պիտի բոշկա գլորեմ, որ դու արդեն գժվիս, արդեն հոգնիս ինձ վիդեո ответ անես, ջոգիր։ Ջոգիր արա, դու լավ ձևով չուզեցար վիդեոն ջնջեիր ու սխալը չհասկացար, որ իմ վրով չի կարելի վիդեո նկարել, դու էդի չհասկացար։ Իմ ընկերը քեզի զանգեց, նորմալ ձևով ասավ, ինչի ես տեղադրել, լավ եմ արել, լավ ես արել, օքեյ, всё, ուրեմն ես էլ եմ քո վրով վիդեո նկարելու, բա ինչ պատասխան էր դու իրանից սպասում։ Ասեց, լավ, всё, օքեյ, ոնց գիտես, ուրեմն սպասի ինձանից պատասխան։ Ես էլ կարամ տեղադրեմ ձեր խոսացածը, ու սաղդ լսեք։ Լսում ես, ապե։ Լսում եմ, ապե։ Բա որ հետդ խոսում ես բերնից վրա անջտում, ապե։ Ընկերս, դու ինձ պատասխանեցիր, ես էլ ասեցի լավ ու անջտեցի։ Ինչ պատասխանեցի։ Այսինքն զանգել էի ճշտել լավ եմ արել, թե լավ չեմ արել։ Չէ, չէ, զանգը ճշտը, ես ուղղակի արդեն խոսալուց հետդ քո պատասխանից, ընկերս, հասկացա իմ հետագա քայլը։ Հետագա քայլը։ Հա, իմ հետագա քայլը, իմ ախպեր։ Հələ մի հատ տոնդ իջեցրա, ախպերս։ Դե ես հանգիստ ակուրատնի ընկերս քեզի գրեցի, որ զանգեմ հետդ։ Հարցը տալիս։ Այսինքն սխալ եմ հարցը տալիս։ Տենց են դիմում մարդու։ Ինչը ոնց են դիմում։ Ասում ես խես գցի ախպեր վիդեոն։ Հա, ընկերս, ասում եմ, իրա, չէ, ես քեզի ոնց հարցը տեցի, աս իրա վերաբերյալ խես վիդեո գցել։ Ես ոնց տվիր այդ հարցը, ապե։ Ընկերս, ասում եմ, իրա վերաբերյալ խես վիդեո գցել, ես հիշում եմ իմ հարցը։ Այդպես հարց չպիտի տաս, ասես ախպերս մի հատ կասես, ինչ կա էլի, որ քոսի գցել ես բրատ, կամ մի հատ ինչ արել ես աղջիկը, չես տենում ընկերուհիդ ինչ ա անում, ապեր։ Ընկերս, էդի քո ինչ պրոբլեմն է, ինքը ինչ է անում։ Իմ պրոբլեմը չի։ Հա, քո պրոբլեմը չի, Հա, հիմա ախպերս։ Իմ պրոբլեմը չի, ասեն կարա այդ աղջիկը իրան տենց պայ, հա, հայերի անունից, հայհոյանքներ ցույց տա համացանցում։ Ընկերս, նայ, ցավը տանեմ։ Դու տեսել ես։ Ինձ ճանաչում։ Ընկեր, վիդեոները եմ տեսել, տենց ոչ լավն ա, ոչ վատն ա։ Այն որ ինձ չի, հա, այն որ ինձ չի հետաքրքրում, ախպերս, թերթում եմ։ Օքեյ, բայց տեսել ես, չէ՞, ինձ ճանաչում ես, չէ՞։ Ախպերս, հա, այն հեռախոսի ռեկլամ բան էր անում, այդ վաղ եմ տեսել։ Հա։ Հիմա հիմիկվա պահով ճանաչում ես, չէ՞, գիտես, չէ՞, ինչով եմ զբաղվում։ Հա, մարդկանց ես, ընկերս, կպնում։ Կպնում։ Դե տենց կարամ ասեմ ես իմ կողմից։ Դե սխալ ես ասում, արի բացատրե կպնելն ու Ախպերս, քո ընկերին համացանցում իրան շատ վատ ա պահում։ Ախպերս, մարդ Անվան հետ էլ ա խաղում, ապեր։ Ինչա, ընկեր։ Քո անվան հետ էլ Իմ անվան հետ չի խաղում, ընկեր, ընդհանրապես։ Քո ընկերուհին ա, ընկեր։ Հա, իմ ընկերուհին։